Ա հայաստանի ազգային ժողովն ու արտգործնախարարությունը շարունակում են լռել։ Արդյոք Ռուսաստանի ԱԳՆ-ն հարցում է ուղարկել պաշտոնական Երևանին խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանի 1-ամսյա վաղեմության աղմկահարույց խոսքերի վերաբերյալ, եւ եթե այո, ինչ է արձագանքել հայկական կողմը։ Լրատվամիջոցներում 3 տարածված զայնագրության մեջ լսվում է, թե ինչպես է Ռուսաստանի արտգործնախարարը նշում, որ հայաստանի խորհրդարանի խոսնակը մեղադրել է Ռուսաստանին Ղարաբաղին դավաճանելու համար։ Լավրովը ընդգծում է, որ ռուսաստանյան կողմը հարցում է ուղարկել, ինչ են նշանակում այդ խոսքերը, եզրափակելով, այդքան էլ ճիշտ չէ շահարկումներ անել ռուսաստանի դերակատարության շուրջ։ Запрос, что все это означает. Мы понимаем сложность ситуации в Армении, понимаем, как это все непросто, но спекулировать на роли, которую сыграла Россия, я считаю, что это не считается. Թե երբ ու որտեղ է Ռուսաստանի արտգործնախարարը խոսել Հայաստանի ազգային ժողովի նախագահի հայտարարության մասին, պաշտոնապես չի հաղորդվել։ Ազատությունն այսօր հարցումներ է ուղարկել Հայաստանի ազգային ժողով ու արտգործնախարարություն, արդյոք Ռուսաստանի ԱԳՆ-ից ստացել են նման հարցում, և եթե այո, ինչ պատասխան է ներկայացվել պաշտոնական Մոսկվային։ Պատասխան դեռ չի ստացվել։ Մոտ 1 ամիս առաջ նոյեմբերի 12-ին Երևանում ռուսաստանցի լրագրողների հետ հանդիպմանը Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ի պատասխան դիտարկմանը «Հանձնել եք Ղարաբաղը» մասնավորապես հայտարարեց մեջբերեմ. «Դուք կարծում եք, որ հանձնել ենք Ղարաբաղը»։ Հայաստանի հասարակությունն էլ մտածում է ու կարծիք ունի, թե Ռուսաստանն է հանձնել Ղարաբաղը, եթե ինչ-որ մեկը ուզում էր հանձնել Ղարաբաղը, դա անելու մի քանի տարբերակ կար ներառյալ Լավրովի պլանը, մեջբերման ավարտը։ Вы сдали Карабах, по сути. Вы считаете, что мы сдали? Я считаю, что это было сделано для того, чтобы Армения изменила геополитический вектор. Ну вот, с российского на иной. Ну вот, вот такое же понимание, вот такие же мысли есть у армянского общества, что Россия сдала Карабах. И если бы кто-то собирался что-то сдавать, было несколько разных вариантов это сделать, включая план Лаврова. Միայն շաբաթներ անց Ռուսաստանի արտգործնախարարությունը որոշեց արձագանքել Հայաստանի խորհրդարանի խոսնակին եւ այն էլ ուշագրավ եղանակով ռուսաստանյան պետական RIA Novosti լրատվական գործակալությունը դեկտեմբերի 3-ին հղում տալով Ռուսաստանի արտգործնախարարության իր անանուն զրուցակցին տարածեց պաշտոնյայի խոսքերը մեջբերենք դժվար է մեկնաբանել այն ինչ գոյություն ունի ոչ թե իրականում այլ երևակայության մեջ նման երևակայական իրողություններին է վերաբերում նաեւ Լավրովի պլանը մեջբերման ավարտը Հավելելով, որ չի կարելի խոսել հանձնման մասին, քանի որ խոսքը Ղարաբաղյան հակամարտության փուլային լուծման մասին էր, Լավրովի գլխավորած գերատեսչությունում եզրափակել էին. Դարձյալ մեջբերենք եւս մեկ անգամ համեմատեք համանախագահների նշված առաջարկությունները ներկա իրավիճակի հետ եւ հետեւություններ արեք։ Մեջբերման ավարտը։ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության պաշտոնական կայքում այս արձագանքը բացակայում է, իսկ RIA Novosti-ն հղում անելով արտգործնախարարության այդպես էլ չի նշում պաշտոնյայի անունը, օգտագործելով այնտեղ ասացին, այնտեղ պարզաբանեցին ձևակերպումները։ Երեք լրագրողների հետ հարց ու պատասխանի ժամանակ այս հարցին անդրադարձել է նաև Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, հայտարարելով, որ Ռուսաստանի ու Հայաստանի արտգործնախարարների դեկտեմբերի 8-ի հեռախոսազրույցից հետո պաշտոնական Մոսկվան այս թեման համարում է փակված։ Не повышайте всё-таки статус, это было не заявление, а ответ на вопрос, комментарий. Կարգավիճակը մի բարձրացրեք։ Այն Հայաստանի ազգային ժողովի նախագահի հայտարարությունը չէր, այլ պատասխան էր հնչած հարցին։ Այդ խոսքերը չենք դիտարկում որպես միջադեպ։ Կարևոր էր հստակեցնել հարցի էությունը։ Թեման արծարծվել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի եւ իր հայաստանցի գործընկեր Արարատ Միրզոյանի այս դեկտեմբերի 8-ի հեռախոսային խոսակցության ժամանակ։ Այդ թեման համարում ենք փակված։ Опубликована. Мы считаем эту тему закрытой. Երկու օր առաջ կայացած Միրզոյան Լավրով հեռախոսազրույցի մասին հայտնել են թե Հայաստանի, թե Ռուսաստանի արտգործնախարարությունները, սակայն երկու երկրների գերատեսչությունների տարածած հաղորդագրություններում էլ բացակայում է տեղեկությունը, որ քննարկել են նաև Հայաստանի խորհրդարանի խոսնակի խոսքերը։